Ես ինքս բացարձակ Նիկոլ Փաշինյանի խաղաղության դարաշրջան նման բանի չեմ հավատում։ Ինքս շատ-շատ եմ պայքարել ազգի համար։ 44-ին 52-որ պայքարել եք այն ժամանակ, հիմա ինչը վերաբերվում է, որ թուրքի հետ գալի է ամենաշխին ենել, թուրքի հետ գալի է բարեկամանալ, դա աբսուրդ է։ Միայն իմ կարծիքով ու իմ նման շատ շատերի կարծիքով, հայերի կարծիքով, միայն մորթած գլուխը կդրած թուրքն է, անվնաս թուրքը, գլուխը կդրած ադրբեջանցին է, անվնաս ադրբեջանցին։ Ես լավ եմ ճանաչում այդ ազգին։ Կարևորը հələ մենք գիտենք, որ թուրքը մեր շտամին է, ամենավատը, որ հայ թուրքերին պետք է անպայման մեր երկրից պրոստը ուղարկենք, ամեն մեկը իրարդին կարող է պատասխան տալու ժամանակը, ամեն ինչը քարքարին չթողելով, կործանելով չի, այս ամեն ինչի համար պետք է պատասխան տալու, ամեն ինչի։ Ոնց կարող է նման հուշահամալիր ունեցողը թուրքի հետ բարեկամություն ուզենա անի։ Հասարակ, ամենահասարակ հարցը, նման հուշահամալիր ունեցողը թուրքի հետ բարեկամություն, դա աբսուրդ չի։ Դա նույնիսկ մտածել է նույնիսկ ուղեղի ծերով, եթե բանականություն ունի մարդ, նույնիսկ ուղեղի ծերով մտածել է, դա արդեն դավաճանություն է, դա արդեն սրիկայություն է, ինչի մասին է խոսքը։ Համերաշխություն, խաղաղության դարաշրջան, հեքիաթ, խաղաղության դարաշրջան, որ մի տարի հետո նորից 1.5 միլիոն մարդ են, թե թուրքի փափուկ քաղաքականությունը, որ վայ, հայեր, աբսուրդ, թուրքի դիվանագիտություն, թուրքի քաղաքականություն հիմա արդեն այն ժամանակն է, որ պետք է փափուկ գրավի Հայաստանը, գրավի Արցախը։ Ամեն օր հայացած արտահայտությունները Ալևանում, ամեն օր աշխարհը բացում է, ասում է ռևանշիստներ, վախենում ես, հա, ես ռևանշիստ եմ, ես քեզ խոսք եմ տալիս, որ ամենաառաջ եթե բնավորության դեպքում կմորթեմ քեզ էլ, քո ադրբեջանցին էլ, քո թուրքին էլ, թե երկու հատ փալաստերը Թուրքիայից բերում են, սեղ վաճառում ենք, թուրքի իրաբանակը զինում է, որ եկուսը մեզ լավ կոտորի։ Չէ, ես միանշանակ դեմ եմ ես ամենին, միանշանակ։